koşta. Այն հաղթանակները 94 թվականի մայիսին խրամատներումը փաստացի ամրագրել ենք քաղաքական դաշտում զորոյացածը։ Փաստ եմ ձեզ ասում, Ղարաբաղում պետք չէ դրածո իշխանություն, Ղարաբաղում պետք է, որ ղարաբաղցիները, Ղարաբաղում ապրող ժողովուրդը ընտրեն նախագահ, ոչ թե ժողովրդի ներկայացուցիչ։ Յուրաքանչյուրի ձայն հավասարա։ Մենք երբ որ 10-15 հոգով խրամատն ընկնել, յուրաքանչյուր ավտոմատիկ մեր բարերով ասած ինքը հարց լուծողնալա։ 7 հոգանոց ջոկում արտական հենակետում, եթե մի հոգին չի կրակում, պրոբլեմ կա արդեն այդ ջոկում, որոնց ամենքի ձայնը որոշի չալինելու։ Երբ որ մենք ազատագրել ենք Աղդամը Բաբկեն Արարքցյանի գլխավորությամբ, Շքախումբ ա եկել, որ քաղաքական որոշում կա, դուրս պիտի գաք, հենա զորքը տեղ եք իմ դիրք որոշմանը, իմ և ձեր տեսակը պիտի պայքարը շարունակենք։ Սա հրամանն է, սա մեր ժողովրդի հրամանն է, սա մեր երկրի հրամանն է, սա այն մարդկանց հրամանն է, որոնք ֆիզիկապես մեր հետ չեն, սա մեր թոռնիկների հրամանն է։ Երբևից ես դավաճանալում զորքին, երբևից ես դավաճանալում իմ երկիրին, հեն նույն կրող մարդն եմ, նույն տեսակն եմ, պահելու միջև էր, հիմա էլ եմ պահելու, հիմա էլ եմ շարունակելու, ձայն էլ չտակ, էլ իմ շարունակելու, խնդիրի ծեռնա, դուք որոշում կայացրեք։ 23 թվականին պեչատիտ տիրա, Ղարաբաղ են տվալ մարզ, սես տիրալը, կուչիր ծրապերը, այսքան շինյալ, թողրակցալ Բաքու, 70 տարի քշել մզ տարալ ներողություն կոչ բարերի համար ընդեղ, սաղ Ադրբեջանը շինելենք, վերջում է սպանալն բռնաբարալ, մեր գույքը խլել, աշխարհը մի սփռալ։ Ադրբեջանի հայությունը ուրին լալ, Ղարաբաղցիք։ Համոզված եք, որ մեր երկիրը կարելի աշխարհի լավագույն երկրներից մեկը սարքած, հզոր անվտանգության բաղադրիչով, տնտեսությունը ամենալավը, կրթությունը ամենալավը, մեր ժողովրդ հետ ներուժը ունեն, բայց մեր ժողովրդի ներուժը ճիշտ չի օգտագործել առ այսօր։ Սա է մեր վերաբերմունքը մեր դպրոցականներին, մեր նախադպրոցականներին, երբ որ ապրիլի 2-ին, 7-րդ ժամը, յուրաքանչյուր հիմա ուշ չի, տնօրենի, հարց ենք տալիս, բա ինչ է կարել այդ օրը, ասում վերևից զանգելն, ասա երեխաներին ուղարկեք տուն։ Եվ երբ որ մենք վերևից ինչ-որ մեկը նկարացնի, սա Ղարաբաղի փողոցն են, երեխաներ են լալ։ Պատերազմը է սկսա ժողովուրդ, արդյունքում ստացանքն է նա, մեր թորնիկը զոհվալա, չէ՞ տեղակը, այն նրան թորնիկը չէ, մեր բոլորիննա, դուք պիտի հարցեր տաք, որովհետև ամենածանր բեռը միշտ մամաներին իրանալ, միշտ մամաներին իրանալ։ Ես ուզում իմ շնորհակալությունում խոնարհումը ստե երասերունդ մամաներին, մի մասը որդիները մինչև 94 թվականն ծառայել, մի մասի որդիները առ այսօր 2016 թիվ ապրիլ, մի մասն էլ ապագա մայրերն են, որոնք ապագա հերոսներն են ծննական, մեր բոլորի խոնարհումը։ Ես քեզ խոխավխտանցում ճնյանչում, Բալասանյա միշին տղանչըս, ես մենակ մեր ժողովրդեն ես իմ խնդրում, մեր Ղարաբաղի հերոսներ են ընտրենի, վերևեր սորվա իրակա, մեր ժողովրդու են վերևեր փող ապի ժենյում, սորվա իրայել տակա, վեր մեր շենյը փող պի ժենյում, փողավը չելյալ ընտրություննեմ, բայց ես վերջին տարին են, դերալա փողավ, 10 մնեթավ, 20 մնեթավ, 100 մնեթավ, չէ պիտի ժողովրդը իրան ձայնը ծախի, եթե սոր իրան ձայնը նա ծախում, եկ դել հայրենիք նա ծխելյան։